Լեռները դահիշ են հերուստաս սերիալում տիկին Վեներան շատ անխիղճ ձևով է վարվում շողերի հետ։ Նա տարիներ առաջ երկար ժամանակ խնդրում էր շողերին, որ չհեռանա իրենց տանից, մնա իրենց հետ, քանի որ ինքն այդ տան աղջիկն է։ Ասում էր, որ որքան էլ տատիկ-պապիկը խնամեն Արային, այնուամենայնիվ երեխային մայր է պետք։ Իսկ այսօր Վեներան մոռացել է այդ ամենը, և ընտանիք քանդող սոֆային ու հանցագործ Խաբեբա Մհերին տեսնելով իրեն կորցրել է, երջանկությունից սավառնում է երկնքում ու այլևս ոչ ոք ու ոչինչ պետք չէ։ Նա անընդհատ կրկնում է, որ իր ընտանիքը վերջապես միավորվել է ու ինքը շատ ուրախ է դրա համար։ Այսինքն, ըստ տիկին Վեներայի, այն, որ մի տան մեջ չես հասկանում, ով ում կինն է, ով ում ամուսինն է, ով ում երեխան է, դա շատ նորմալ է, ու կարևորը բոլորը միասին է, մնացածը կարևոր չէ։ Նա կարծես երկակի խաղ է խաղում, և սոֆային է հարց համարում, և շողերին, ու մեծ սիրով ուրախ կլիներ, եթե Արան ինչ-որ կերպ ցանկացած ձևով ու ցանկացած մարդու կողմից իմանար ճշմարտությունը։ Այստեղ Վեներայի երջանկությունը կդառնար լիարժեք ու ոչինչ, որ ամեն բան կխառնվեր իրար։ Շողերը շատ ազդված ու վիրավորված է սկեսուրից ու դա արդարացված է։ Նա շատ ճիշտ որոշում է կայացրել հեռանալ այդ տանից, քանի որ ինքնասիրություն ունեցող մարդը չի մնա այդ տանը։ Դե Վեներայի համար պարզ է, որ միևնույն է ամեն բան, քանի որ ինքն այդ տան ավակն է, իրեն բոլորը բարեկամ են, բայց ինչպես մի տան մեջ ապրեն սոֆան ու շողերը։ Կամ հետևորդները, ովքեր մեկնաբանություններում գրում են, որ շողերն է այս ամենի մեղավորը, միթե իրոք այդպես են նրանք կարծում։ Այո, համաձայն ենք, որ շողերին ոչ ոք չի ստիպել մնալ այդ տանը, չնայած նրան, որ Սահակն ու Վեներան ժամանակին ջանք չեն խնայել, որ շողերը մնար ու խնամեր Արային։ Լավ, ենթադրենք, Մհերը շողերին չի խնդրել դա անել։ Հիմա այս իրավիճակում ով է ում վատություն արել։ Մհերը, որ սեփական որդուց հրաժարվել է ու իր սիրելի կնոջն էլ ստիպել է 25 տարի սկալ իր ողջ երեխայի մահը, թե շողերը, որ հարազատի նման պահել մեծացրել է այդ երեխային։ Հետաքրքիր է, ում արարքից եղավ ամենամեծ վնասը։ Իսկ Մհերը գնում է Ադամի հետ խոսելու ու բացատրություն տալու, սակայն շատ սխալ է մեկնաբանում ամեն բան։ Նա ասում է, որ վախենում էր Սոֆայի ու երեխայի համար, դրա համար ստիպված է եղել հեռանալ։ Ադամն էլ մի փոքր ուղղում է անում, որ Մհերը ոչ թե հեռացել է, այլ փախել։ Փաստորեն այսքան տարի է անցել, բայց Մհերը այդպես էլ չի հասկացել իր սխալը, ու կրկին այն մտքի է, որ ինքը ամեն բան ճիշտ է արել, հիմա էլ եկել արդարանում է։ Այս սերիալում իրականում ամենավատ կերպարը հենց Մհերն է։ Իսկ Վիկան այսքանից հետո այնքան անինքնասեր ու աներես մարդ դուրս եկավ, որ հիմա էլ եկել է ու Սահակ պապիկի հետ է խոսում ու փորձում է արևին գցել նրա աչքից։ Որոշ ժամանակ առաջ նա նույնը արեց Լուսինեի հետ կապված, երբ եկավ ու ձևացրեց իբր անհանգստանում է Լուսինեի համար, ու պապիկին հարցրեց, թե ինչպես է Լուսինեն իրեն զգում ավտովթարից հետո։ Հիմա էլ պապիկին ասում է, որ ինքը գիտի, սրտին չես կարող հրամայել, թե ում սիրես, ու նույնը Հայկի ու Արևիկի դեպքում է, որ սխալ էր նրանց սերը, բայց նրանք այնուամենայնիվ սիրում են իրար, և ինքն էլ ըմբռնումով է մոտենում այդ ամենին։ Սահակ պապիկը շոկի է ենթարկվում, չհասկանալով, թե ինչ նկատի ունի Վիկան։ Հարգելի հետևորդներ, ըստ ձեզ, ով է Արարատի կյանքի պատմության ամենամեծ մեղավորը։ Փոշես այնումից։ Սիրում։ Սուրում ես ինձ։ Դու փոշե։ Ես անճաշակ եմ, սիրում եմ քեզ։ Գեշոներին սիրում ես։ Դու էլ ո՞վ։ Գնամ։ Պարֆեկտ։ Ես կամ։ Չի համջամ մեր կանգնի սկզբի կարծ։ Ինձ մոտ այսօր նկարահանումների օր է։ Հատկապես շատ եմ սիրում երկու քույրիկների սենյակի նկարահանման օրը, Արև Լուսին, հատկապես, որ պիժամա ենք հագնում, տաք, փափուկ, հարմար ու հատկապես, եթե տեսարաններն էլ շատ մոտ են ամանորին և մենք տոնական պիժամաներով ենք, բաբշե հավեսա։ Սիրում եմ ես նկարահանումների օրերը, ես լոքեշնը և առհասարակ սիրում եմ իմ Լուսինին։ Բ
Ոնց ես, մամ։ Լավ եմ։ Դու կարոտել ինձ։ Կարոտել էի։ Գեղեցկուի մաման եւ Ձունանուշա ձմեր papa խառը Լուսին։ Հավկատնվգո։ Այսօր բացինն օգտս քշողերի ինչ մորի։ Մաման, մաման ապտակել է շողերին, որով շատ ոգևորված ու հոպարտա, խնդրում մաման պայման կնայեք ու լավ մեկնաբանություն եք կգրեք։ Ասացի լավ մհեր կգա հետո ինձ կճղանան։ Ես հասկացա, մի սերվա սերիան կնայեք, շատ լավ սերիա է սպասում, իսկ մենք նկարում ենք ամանորյա սերիաներ։ Փչացնեմ էլի մազերը։ Ուրեմն ավանդույթ կա, երբ որ Լիայի հեռախոսի մոտ է, ես պարտադիր դիջե եմ անում։ Ապրես։ Ինքը չի ուզում իրան նկարեմ, բայց հատուկ այդ շողերին բերել եմ այսօր։ Իմ հարցը էս իրան ստեղ չի։ Թույն եմ ուտի, որ ինքը թունավորվի մեռնի, էլի։ Ստասում, հարսանիքն այմ այսօր։ Ո՞ւմ է դես ասում, հարցը մարդուց է, ես ոմ ուսնակում։ Здравствуйте. Ой, для ваших поклонников. Здравствуйте, добрый день. Бон аппетит. Мира нам всем. Խաղաղություն։ Վերջապես Եկել եմ Քրիստինայի մոտ մասնակցելու Secret Santa-ին, ճիշտ այստեղ հարազատ դեմքեր կան ողջույն բոլորին, բայց իմ կարևոր նպատակը Secret Santa-ն է եկեցուց։ Դա, չասես մի հատ թուղթ ամնացել։ Չէ։ Տեսեք, ով է այն երջանիկը լինելու, հա, նայում ես, դեն ով է լինելու այն երջանիկը, ում նվեր եմ ես գնելու։ Բացե՞։ Բացի։ Հենա դու բացի կարդա, պրոստը հայացքով կասես լավ եւ արժանի մարդա, թե Հայացք դեմ զուֆիքս է։ Հա։ Հա։ Ես եմ։ Դու գնա կարթա, հա։ Չէ, կարա կարթա քիչ։ Չէ։ Ես եմ։ Չէ։ Լավ, բայց։ Կարում ենք հատուկ տեսարան։ Չէ, տեսարան հատուկ նրա համար, որ Համիկա Լուսինի խանդի։ Ասենք տղա ջան, քո խանդի համար պարտադիր է տեսարան նկարենք այս սրտին։ Թե կարաս ուղակի խանդես։ Լուսին ունես աշխարհը ճունի։ Համդիկ ջան։ Մինայ այդպես։ Շատ սիրուն, շատ հուզիչ տեսարան եք նկարում։ Ռաչելը կտուն է։ Շատ հուզիչ։ Անջատ գործը եթե հեռախոսը ես